Եթերում լորու մարսպետանի տեղեկատվության ու ասարականության հետ կապերի բազնի մարսպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթվա աշխատանքային առաջին օրը գրեթե ինչպես միշտ մեկնարկեց աշխատանքային խորհրդակցությամբ, որը նախագահում էր մարսպետ Արթուր Նալբանդյանը։ Աշխատակազմի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սև Ակովանիսյանը ներկայացրեց 2013 թվականի սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները։ Մարզի ղեկավարն էլ իր հերթին հորդորել է ամենամսյա հետևողական աշխատանք տանել այս տարի, որպեսզի ցուցանիշներն առավել գոհացուցիչ լինեն։ Նա զգուշություն է հայտնել, որ մարզի 15 համայնքների 2014 թվականի բյուջեներով տեղական դուրքեր նախատեսված չեն։ Դրամաբանությունից դուրս համարելով, որ այդ համայնքներում գոնե մեկ առևտրի կետ չի գործում։ Նա փող մարզպետներին հանձնարել է հետևողական լինել նաև այս հարցում։ Մարզի ղեկավարն անդրադարձել է նաև Լոռու մարզի գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնի աշխատանքների արդյունավետությանը։ Գյուղատնտեսության և բնապահպանության վարչության հանձնարելով կատարել համապատասխան ուսումնասիրություններ և ներկայացնել առաջարկություններ։ Արթուր Նալբանդյանը տեղեկացրել է նաև, որ կառավարության գյուղատնտեսության աջակցության ծրագրերը կշարունակվեն նաև այս տարի։ Գյուղվարչության պետին հանձնարարվել է ճշտել դիզբարելիքի, սերմացույի և պարարտանյութի պահանջարկը, իսկ գումարները հավաքագրել նախապես։ Խորհրդակցության ընթացքում խոսվել է նաև կրթության ոլորտից, իսկ աշխատանքային խորհրդակցությանը հաջորդել է մեկ այլ նիստ, որին մասնակցել են դպրոցների տնօրենները։ Վերջին թեմայով հատուկ ռեպորտաժ է ներկայացնում Սարգիս Գոքորյանը։ Լոռու մարզում կապարտուսից դուրս մնացած թափառաշրջիկ, մուրացիկ, իրավախախտ և հանցագործություն կատարած 36 երեխա աշխատանքային խորհրդակցության առաջին հատվածում այս մասին տեղեկացրեց Լոռու մարզպետարանի ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանը, հիմնվելով ոստիկանության տվյալների վրա։ Լոռու մարզպետին մտահոգեց հատկապես պարտուսից դուրս մնացած երեխաների թիվը։ Հանձնարարականը բոլոր առումներով միանշանակ է, առանձնահատուկ ուշադրություն դարձնել այս հարցերին և առկա խնդիրներին հնարավորին սարակ լուծում տալ, որևէ երեխա սոցիալական խնդիրների պատճառով չպետք է զրկվի կրթություն ստանալու իրավունքից։ Մարսպետը նաև առաջարկությամբ է հանդես եկել և այսուհետ ոստիկանությունը երամսյակը 1-ի փոխարեն տվյալներ կներկայացնի ամիսը 1, ինչը հնարավորություն կտա արագարձականքել հայտնաբերված խնդիրներին։ Եվս մեկ նորություն, մարզում ներառական կրթությունը իրականացվում 13 դպրոցներում հունվարի 1-ից, նաև Վանաձորի թիվ 6, 25, Ալավերդու թիվ 12 և Աղթալայի դպրոցներն են սկսել իրականացնել տարբեր խնդիրներ ունեցող երեխաների կրթություն։ Ներկայումս նրանց թիվը հատում է 300-ի սահմանը։ Մարզի ղեկավարը պահանջ է դնում հաշվի առնել նման երեխաների խնդիրներն ու կարիքները։ Լոռու մարզում ներառական կրթություն պետք է իրականացնեն բացառապես մասնագետ մանկավարժները։ Նարեկ Սարգսյանի մեկնաբանմամբ ներառական կրթության ընդլայնումը անհրաժեշտություն է մարզում, հատկապես գյուղական համայնքներում կան ընտանիքներ, որոնք թաքցնում են, որ իրենց երեխան ունի ներառական կրթության կարիք, իսկ եթե համայնքի դպրոցում է նման կրթություն ապահովում, ապա բաժնի գործն ավելի է հեշտանում, քանի որ բոլոր երեխաները կրթությունը ստանում են հավասար պայմաններում և ոչ ոք խուսափելու պատճառ չի ունենում, ասում է նա։ Այս երեխաները ինտեգրվում են հասարակությանը և հենց սկսած դպրոցից, ինչու՞ չէ նաև հարգեղած դեպքում մանկապարտեզից, ուրեմն նրանք արդեն մյուս բոլոր երեխաների հետ հաճախում են ներառական դպրոց, սա նաև լուծում է հատուկ դպրոցների բեռնաթափման խնդիրը։ Կրթության ոլորտի հաջորդ կարևոր հարցը արդեն տեղեկացրել ենք, որ 100-101-ից 300, 301 և ավելի աշակերտ ունեցող հանրակրթական դպրոցներում ֆինանսական նոր կարգ է գործելու։ Դեռ 2013 թվականին ենթադրվում էր, որ նոր կարգի պայմաններում լուրջ խնդիրների առաջ կգանգնեն հատկապես քիչ աշակերտներ ունեցող դպրոցները, սա ինչ որ առումով նաև խուճապ էր առաջացրել, քանի որ խոսքեր գնում նաև դպրոցներում հնարավոր կրճատումների մասին, բայց բոլոր անհանգստությունները փարատելու է գալիս մարզպետի հայտարարությունը, խնդիրներ հիմնականում չեն լինի։ Մարզպետարանին հնարավորություն է ընձեռվել ֆինանսական միջոցների վերաբաշխում կատարել։ Կրթության վարչության պետ Մինաս Սայեդյանի խոսքով ամեն ինչ արվել է, որ նոր կարգի հաստատումը ոչ ոքի չվնասի, ֆինանսական խնդիրներ ունեցող դպրոցներին կամ հավելյալ գումարներ կհատկացվեն, կամ էլ դպրոցի պահպանման գումարների հաշվին հնարավոր կլինի խուսափել կրճատումներից։ Ես անպայման ուզում եմ կարևորել նաև մարզպետի դիրքորոշումը, որը բխում է հենց աշխատողների շահերից, հնարավորինս անել այնպես, որպեսզի աշխատող մարդը չզրկվի աշխատանքից, եթե դպրոցը թեկուզ մի փոքր հնարավորություն ունի սահմանված կարգի սահմաններում անգամ պահպանման գումարների մի մասը ուղղելով աշխատավարձի ֆոնդ, խուսափել կրճատումներից։ Սա քիչ աշակերտներ ունեցող դպրոցների մասին, ինչ վերաբերում է 150-ից ավել աշակերտ ունեցող դպրոցներին, ապա պետք է արձանագրել, որ նոր պայմանները շահեկան միջավայր են ստեղծել։ Միջին թվով աշակերտներ ունեցող
ասենք 200, 250, 300, իսկ 300-ից ավել աշակերտ ունեցող դպրոցների գումարները, ֆինանսավորումը ավելի աճել է, ինչը հնարավորություն է տվել դպրոցների տարիֆիկացիաների հաստատման ժամանակ, նաև բոլոր ծախսերը հաշվարկելուց հետո, այլ ծախսերում ազատ գումարներ, բավականին շոշափելի գումարներ թողնել, որպեսզի ասենք, թե հանրակրթական դպրոցը բազմաթիվ խնդիրներ է ունենում, որպեսզի նաև հոգան դպրոցի, ասենք, շենքային պայմանների բարելավման հետ կապված խնդիրներ։ Կրթության վարչությանը մնում է կարճ ժամկետներում նախնական հաշվարկներ կատարել, որպեսզի աշխատավարձի ուշացումներ դպրոցներում չլինեն։ Աշխատանքային հերթական խորհրդակցության ընթացքում կրթության ոլորտի մասին այսքանը, խորհրդակցությունից 2 ժամ անց, սակայն հանդիպման վայրը նորից նիստերի դահլիճն է, այս անգամ խորհրդակցության են հրավիրված Վանաձորի դպրոցների տնօրենները, ոչ մի փոքր շտապող տնօրեններին խոստացված ժամանակում կմիանա լոռու մարզպետը, տնօրենները միայն կարող են ենթադրել, թե ինչի մասին է խոսվելու։ Խորհրդակցություն, հերթական խորհրդակցություն, հերթական խորհրդակցություն։ Մարզպետը կրթության ոլորտի հետ անմիջական կապ ունեցող մարզպետարանի աշխատակիցներն ու տնօրենները տեղում են, խորհրդակցությունը սկսված։ Ես եմ մտահոգված, թե դուք տնօրեններին ուղված Նալբանդյանի առաջին հարցն եմ։ Երևի զարմանում եք, որ ես ինչ հրատապ խորհրդակցություն ա, որ մեր կողմ բոլորի ծրագրում։ Եվ նախ այն մասին, թե ինչ խախտումներ է բացահայտել մարզպետարանի ներքին աուդիտի բաժինը, դրանք շատ են և պետք է մտահոգեն հատկապես դպրոցների տնօրեններին, ստուգումները ոչ թե տնօրեններին պատժելու, այլ բաց թողումները շտկելու միտում ունեն, ասում է Արթուր Նալբանդյանը, լինել առավել զգոն և աշխատել բացառապես օրենքի սահմաններում, սա մարզի ղեկավարի առաջին հանձնարարականն է, 53 դպրոցներում կատարված ստուգումների արդյունքում բացահայտված խախտումներից քչերն են եղել միտումնավոր արված, անկախ նրանից շփոթմունք է, թե միտում, պետք է բացառել թե մեկը, թե մյուսը։ Աուդիտի ընթացքում վեր են հանվել այն խախտումները, թերությունները, բացթողումները, կազմակերպել են համապատասխան ուրեմն խորհրդակցություններ դպրոցի տնօրենների հաշվապահների մասնակցությամբ, տրվել են կոնկրետ հանձնարարականներ, հետագայում բացառելու, չկրկնելու խախտումները վերացնելու ուղղությամբ։ Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինաս Սայեդյանը հատուկ կարևորում են ներքին աուդիտի կատարած աշխատանքները, պատճառը հետևյալն է։ Երբ ուսումնասիրությունների արդյունքները մենք նայում ենք, որովհետև մեկը մյուսին հաղորդում են, թե վերջին հաշվով որ հարցերի վրա է, ասենք, աուդիտը իր ուսումնասիրությունների ժամանակ հիմնական ուշադրությունը սևեռում, բնականաբար դպրոցի գործունեությանը վերաբերող կարևորագույն հարցերին, և խախտումներ թույլ տված դպրոցների թիվն է, կտրուկ պակասել և խախտումների թիվը։ Դպրոցների տնօրենների հետ հանդիպման ավարտին լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը խիստ կարևորեց ռազմահայրենասիրական դաստիարակության կազմակերպումը դպրոցներում, նշելով, որ այս ուղությամբ 2014-ին լուրջ քայլեր կիրականացվեն կրթության, մշակույթի և սպորտի վարչության հետ համատեղ։ Առաջին քայլն արդեն արված է հայրենասիրության թեմայով շարադրության մրցույթ է անցկացվելու մեր մարզում։ Նալբանդյանը անդրադարձավ նաև դպրոցական առարկայական օլիմպիադաների կազմակերպմանը, դպրոցական խորհուրդների գործունեությանը, թափուրաստիկների համար անցկացվող մրցույթների կազմակերպմանը, կարևորելով թափանցիկ և անկողմնակալ աշխատելաոճը։ Սարգիս Գոքորյան, Արտակրույտյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ լոռու մարզում էր Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորքյանը։ Աշխատանքային այցի ընթացքում նա լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի ուղեկցությամբ այցելեց Ստեփանավանի տարածաշրջան։ Ագրոբիզնեսի և գյուղի զարգացման կենտրոն, հիմնադրամի գյուղատնտեսական սպասարկման լոռու մարզային կենտրոն։ Սա օրակարգի առաջին կանգառն է եղել։ Այցի մանրամասները Սարգիս Գոքորյանի տեսանյութում։ Առաջին կանգառում փոխվարչապետը նախ ծանոթացավ կենտրոնի աշխատանքներին, գործառույթներին, մատուցվող ծառայությունների ուղություններին ու զարգացման ծրագրերին, ապա քննարկվեցին նաև գյուղատնտեսության աջակցության ոլորտում հեռանկարային ծրագրերը, ինչպես նաև գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնի հետ որոշ ոլորտներում համագործակցության հնարավորությունները։ Արմեն Գևորքյանը այցելեց նաև Տաշիրի Դուստր Մելանիա ընկերություն, ծանոթացավ կաթի վերանմշակման ու պանրի արտադրության պայմաններին։
Ընկերության արտադրած սպաների տարբեր տեսակները արտահանվում են Ռուսաստան և Միացյալ Նահանգներ։ Բացի այդ, Միացյալ Նահանգների գյուղատնտեսության դեպարտամենտի աջակցությամբ Դուստր Մելանի ընկերությունում հիմնվել է Վարպետ Պանդրագործների դպրոց, որն աջակցում է փոքրացավալ սպաների արտադրությանը, արտադրողներին ուսուցանելով պանդրագործության հիմնական տեխնոլոգիային։ Armen Gevorkyan-ի հաջորդ կանգառը Հայաստանի ազգային արխիվի Լոռու մարզային մասնաճյուղն էր, որը գործում է Վանաձորում։ Այստեղ Երևանից ժամանած հյուրը ծանոթացավ փաստաթղթերի պահպանման և աշխատանքների կազմակերպման պայմաններին։ Գևորքյանին այստեղ հայտնի դարձավ, որ շենքային պայմաններն են վատը։ Հայաստանի ազգային արխիվի տնօրեն Ամատունի Վիրապյանը տեղեկացրեց, որ մասնաճյուղի ոչ բավարար շենքային պայմանները հնարավորություն չեն տալիս բնականոն գործունեության ապահովման և ծառայությունների պատշաճ մակարդակով իրականացման համար։ Բայց նոր տարածքի տրամադրումը չի ուշացել, վերանորոգվելուց ու կահավորվելուց հետո այնտեղ կտեղափոխվեն փաստաթղթերի մշակման, թվայնացման լաբորատորիաները։ Գևորքյանը հույս հայտնեց, որ նոր պայմանների ստեղծումը հնարավորություն կտա բնակչությանն ավելի որակյալ ծառայություններ մատուցել։ Օրվա վերջում փոխվարչապետը խորհրդակցություն անցկացրեց Լոռու մարզպետարանում մարզպետ Արթուր Նալբանդյանի, մարզի քաղաքային համայնքների ղեկավարների, մարզպետարանի աշխատակազմի, ինչպես նաև տարածքային կառավարման նախարարության պատասխանատուների մասնակցությամբ։ Խոսվեց 2013-ին կատարված աշխատանքների մասին և նշվեց, որ կան դեռևս բազում անելիքներ։ Հանդիպման ընթացքում փոխվարչապետը կարևորեց մարզպետարանի և համայնքային ենթակայության հիմնարկների արդյունավետ գործունեության ապահովման ուղղությամբ համապատասխան աշխատանքների իրականացումը ու ֆինանսական կարգապահության ապահովումը։ Անդրադարձ եղավ մարզի համայնքներում տեղեկատվական տեխնոլոգիաների ներդրման գործընթացին։ Համայնքային կառավարման տեղեկատվական համակարգ է ներդրված մարզի 113 համայնքներից 48-ում, որոնցից միայն 39 համայնք ունի էլեկտրոնային փաստաթղթաշրջանառություն իրականացնելու հնարավորություն։ Քննարկվեցին նաև մարզում գյուղատնտեսության աջակցության պետական ծրագրերի կատարմանը, մարզի համայնքներում 2013 թվականին իրականացված վարչական հսկողության արդյունքներին, համայնքային ծառայության ոլորտին վերաբերող ու ընթացիկ մի շարք այլ հարցեր։ Անցնող շաբաթ Լոռու մարզպետ աշխատանքային մեկ օր է անցկացրել Թումանյանի տարածաշրջանում։ 2014 թվականի առաջին արտագնախորհրդակցություն անցկացվեց Ալավերդու քաղաքապետարանի նիստերի դահլիճում։ Արթուր Նալբանդյանը նախ շնորհավորեց խորհրդակցության մասնակիցներին և հույս հայտնեց, որ 2013 թվականի բացթողումներն այս տարի ոչ միայն լրացվելու են, այլ նաև կրկնապատկվելու են ձեռքբերումները։ Իսկ բացթողումները Թումանյանի տարածաշրջանում էական են, այնքան որ տարածաշրջանի համայնքապետարանների վատ աշխատանքն անդրադարձել է մարզի համայնքների բյուջեների սեփական եկամուտների կատարողականի վրա։ Մարզի 17 համայնքներում բյուջեի սեփական եկամուտներում տեղական տուրքեր չեն նախատեսվել։ Դուք հավատում եք, որ այդ 17 համայնքներում գոնե մի փոքր առևտրի կրպակ չկա։ Համայնք ունենք, որտեղ բյուջեով նախատեսված է 40,000 դրամ սեփական տուրք, հավաքվել է 5,000 դրամը։ Պարզվեց, որ Թումանյանի տարածաշրջանում բյուջեով տեղական տուրքեր չեն սահմանվել Շամուտի, Ջիլիզայի և Չկալովի համայնքներում։ Այս տարվա հունիսի 1-ից նախատեսվում են վազագույն աշխատավարձը 45,000 դրամից դարձնել 50,000։ Քանի որ արդեն պետական դոտացիաներն ավելացվել են, պետ բյուջեից մինիմում աշխատավարձի բարձրացման հետ կապված այլ ակնկալիքներ չպետք է ունենաք, համայնքապետերին զգուշացրեց մարզպետը։ Թեման շարունակում է Մերի Կոլոլյանը։ Մարզպետարանի աշխատակազմի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովանիսյանը ըստ համայնքների ներկայացրեց 2013 թվականի սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները։ Սեփական եկամուտների հավաքագրումն անձամբ մարզպետի ամենօրյա ուշադրության կենտրոնում է, սակայն կոնկրետ Թումանյանի տարածաշրջանի շատ համայնքներ պլանային ցուցանիշից պակաս սեփական եկամուտներ են ապահովում։ Ցուցանիշ չկա, որ մարզի միջին մակարդակից այդ կանարեցին Թումանյանի տարածաշրջանը բարձր։ Ну, մենակ sense բանանեք, տեսեք, հետո նախորդ տարվա նկատմամբ եթե համեմատությունը գնում ենք, ուիկա արկը միակ տարածաշրջանն է, որ արդ չի ապահովել մարզում, 95-8-ը նախորդ տարվա նկատմամբ եղել։ Սեփական եկամուտները գրեթե բոլոր ցուցանիշներով ապահովել են տարածաշրջանի միայն 4 համայնքներ։ Համայնքների շուտով մարզպետարան կներկայացվեն 2013 թվականի ճշտված բյուջեները, իսկ մարզպետարանից դրանք ուղարկվեն տարածքային կառավարման նախարարություն։ Մարզպետի հորդորն է կազմել իրատեսական բյուջե, որպեսզի այն հնարավոր լինի կատարել։ Եվս մեկ ցավոտ հարց, մարզի 17 համայնքներում տեղական տուրք չի նախատեսվում, ինչն ըստ մարզպետի խոսում է ստվերի մասին։ Իմ հավատը չի գալիս, որ տվյալ համայնքում փոքր մեծ մի գոնե մի կերպակ չլինի, հնարավոր բան չի, դրա համար տեղական տուրք նախատեսեք ապահովման բյուջեով, 10,000 դրամա, 20,000 դրամա, կամ համայնք ունենք, ընդամենը տեղական տուրքա նախատեսեք 40,000 դրամ ու կատարելա
հավաքել է 5000 դրամ։ Ես մտածում եմ, որ կամ ինքը մտածված չի հավաքել, դա կամ իր կրպակն է կամ հարազատներից որևէ մեկի, կամ իր ընկերն է 40000 դրամ ամբողջ տարվա համար նախատեսած գումարից, ինչի՞ պիտի 5000-ը դրանց։ 2014 թվականին հատկապես գյուղական համայնքներում պետական դոտացիան ավելացել է, իսկ քաղաքային համայնքներում, ինչպես հայտարարվել էր նախապես, նվազելու մասին նախորդ տարվա ցուցանիշը պահպանվել է։ Պետությունը փոխհատուցել է նաև նվազագույն աշխատավարձի և էներգագիրների սակագնի թանկացման տարբերությունը, սակայն հուլիսի 1-ից նվազագույն աշխատավարձը 45000 դրամի փոխարեն կազմելու է 50000 դրամ, իսկ այս ավելացումը կատարվելու է համայնքային բյուջեներից։ Դրա համար Մարսպետի հորդորն է այսօրվանից մտածել այդ մասին և չարդարացված հաստիքներ չպահել։ Նախորդ տարի Լոռու մարզը զգալի հաջողությունները արձանագրել գյուղատնտեսության ոլորտում։ 2013 թվականին էլ շարունակվել է այս ոլորտին պետական աջակցությունը։ 2014-ի համար աջակցության ծրագրերն ընդլայնվել են և այս տարվանից ազոտական պարարտանյութից բացի գյուղացիները շուկայականից շուրջ 40%-ով մատչելի գներով կարող են ձեռք բերել նաև ֆոսֆորական և կալիումական պարարտանյութ, սակայն նախորդ տարիների համեմատությամբ կամի փոփոխություն։ Գումարները գյուղացիները պետք է վճարեն նախապես։ Գյուղապետերից շատերը նշում են, որ հողերը նշված քիմիական տարերով չեն պարարտացվել ավելի քան 20 տարի, և սա անհրաժեշտություն էր։ Ճոճկանի գյուղապետը խնդրում է հաշվի առնել այն, որ բաշխման ժամանակ առաջնահերթությունը տրվի հենց իրենց գյուղին, քանի որ գարնանացանն այստեղ ավելի շուտ է սկսվում։ Մարսպետը նշեց, որ պարարտանյութի, դիզվառելիքի և սերմացույի բաշխման ուշացման պատճառը երբեմն հենց գյուղապետարաններն են, որտեղից հայտերը մարսպետարան են ներկայացվում սահմանված ժամկետից ուշ։ Համայնքներից հայտը գնաց, դրա համար գնումը ուշ կատարվեց և ուշ տրամադրվեց գյուղացիներին, դրա առաջացրեց իր դժգոհությունները։ Խոսվեց նաև անասնապահական միջոցառումների մասին։ Գյուղապետերը նշում են, որ անասնաբուժները կատարում են միայն պետական պատվերները, իսկ անասունների հիվանդության դեպքում անասնաբուժին նախ գտնելն է դժվար, իսկ երբեմն էլ այս մասնագետները դժգոհերով նվազ աշխատավարձից դժվարությամբ են համաձայնում սպասարկել։ Նրանք անում են մենակ եւ պլանով նախատեսած վակցինացիաները, որոնք որ պետությունը ձերի վակցինա տալի, ասում արա անասնագլխականակի մեջ հիվանդանալու, դրա բարել այդ աֆրիկյան ժանտախտը բանը չի կան։ Մի գուցե այդ 6 համայնքը սպասարկել է, ես հասկանում եմ, հատկապես ինչի վիճակի չի կամ պատրաստ չի, բայց անասնաբուժները ճանապարհած ասել են ստանում գյուղնախարությունից, ամեն ինչ են ստանում։ Հիմա ես ձեզ ինչ եմ խնդրում, եթե ունենք կոնկրետ համայնքներ, գրավոր գրում եք դեպքերը, ես ձեզ վստահեցնում եմ, որ ընդամենը 10 օրվա մեջ այդ խնդիրը լուծվի։ Գյուղապետերի կողմից բարձրացված խնդրին Մարսպետ Նալբանդյանը խոստացավ անդրադառնալ առաջիկայում, նրա նախաձեռնությամբ կկազմակերպվի հանդիպում գլխավոր անասնաբուժի և տարածաշրջանի համայնքները սպասարկող անասնաբուժների հետ։ Մերի Կորոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Մարսպետարանի դռները բնակիչների ընդունելության համար մշտապես բաց են, սակայն ըստ ծամանված ժամանակացույցի Լոռու մարսպետը բնակիչների հետ հանդիպում է նաև տարածաշրջաններում, և Թումանյանի տարածաշրջանն էլ բացառություն չէ։ Արթուր Ալբանդյանի մոտ ընդունելության եկած Սեդ Ադավթյան ու Թումանյան քաղաքի բնակիչ է, ասում է իրենց բազմաբնակարան շենքում բացառությամբ իրենից բոլորն օգտվում են բնական գազից, ինքն էլ հաշմանդամ է և բնակարանը գազիֆիկացնելու գումար չունի։ Մարսպետը խոստանում է աջակցել։ Մելանյա Կոստանդյանը Մարսպետին դիմում է աշխատանքի տեղավորման աջակցելու հարցով։ Գերմաներեն լեզվի մասնագետին Ալբանդյանն առաջարկում է մասնակցել դպրոցներում այդ առարկայի մասնագետի թափուր պաշտոնի մրցույթներին։ Լոռու Մարսպետին դիմող մարդկանց մեջ քիչ չեն նաև առողջական տարբեր խնդիրներով մարդիկ, ովքեր ցանկանում են օգտվել պետական պատվերից կամ բուժման համար դրամական աջակցություն են խնդրում։ Տիկին Մանյակն առաջին անգամ չէ ստանում Մարսպետի աջակցությունն ու այս անգամ էլ դիմում է դրամական օգնություն ստանալու ակնկալիքով։ Ֆինանսական ծանրկացության մեջ է նաև Արաքսիա Թոմոյանը, ով երկրորդ կարգի հաշմանդամ է։ Թումանյանի տարածաշրջանում ընդունելության օրը Մարսպետ Նալբանդյանը լսեց ընդհանուր առմամբ 12 քաղաքացիների խնդիրների մասին։ Հարցերի բնույթը հիմնականում չի փոխվում, ամբողջ մարզի կտրվածքով գրեթե նույնն են, հիմնականում 90-95% բնակիչների հարցերը դրանք վերաբերվում է սոցիալական խնդիրներին, այսօր էլ նույն ձևաչափով եղավ և ինչպես տեսակ, եթե բոլոր հարցերը վերաբերվում են զուտ սոցիալական խնդիրներին։ Մարսպետի աշխատանքային այցելության ծրագրով Ալավերդիում գումարվեց նաև Լոռու տուրիզմի հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի առաջին նիստը, որի ընթացքում ընտրվեցին խորհրդի անդամները։ Լոռու մարսպետարանը Ֆրանսիայի Հանրապետության Պակար ռեգիոնի հետ համատեղ իրականացնում է զբոսաշրջության և գյուղատնտեսության ոլորտի զարգացման ծրագիր։
Թումանյանի տարածաշրջանում նախատեսվում է զարգացնել զբոսաշրջությունը, իսկ Սպիտակի տարածաշրջանում իրականացվելու է անասնապահության ոլորտի զարգացման ծրագիր։ Մերի Կոլոլյանն է ամփոփում Մարսպետի աշխատանքային այցի քրոնիկոնը։ Լորու տուրիզմի զարգացման հիմնադրամի խորհրդի անդամները 11-ն են, որոնք ներկայացնում են տարբեր ոլորտներ։ Հոգաբարձուների խորհրդի կազմում են նաև Թումանյանի տարածաշրջանի Ալավերդի, Աղթալա, Թումանյան քաղաքների ղեկավարները, Դսեղ, Օձուն, Արդվի և Հաղպատ համայնքների գյուղապետերը։ Հիմնադրամի նախագահ ընտրվեց Մարսպետ Նալբանդյանը, իսկ հիմնադրամի տնօրեն ընտրվեց Լորու Մարսպետի խորհրդական Լևոն Ասլանյանը։ Դեպ ասեմ, որ դուք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք այս հիմնադրամի հիմնադիրը, այլ ոչ թե որպես Լորու Մարսպետ, և համաձայն այս կանոնադրության 4-2 կետի, այստեղ կազմը բաղկացած է 11%։ Համատեղ իրականացվող ծրագրի առաջին փուլի արժեքը շուրջ 40,000 եվրո է, որից 30,000-ը տրամադրում է ՊԱԿ-ի ռեգիոնը, իսկ 10,000 եվրոն կտրամադրվի Լորու Մարսպետարանի կողմից, որն էլ հատկացրել է կառավարությունը։ Մարսպետը նշում է, որ սա եզակի դեպք է, երբ պետությունը մասնակցում է նման ծրագրերի համաֆինանսավորման։ Լորու մարզում այսօր էլ կան շատ հիմնադրամներ, սակայն այս հիմնադրամը պետք է լինի օրինակելի, ասում է Մարսպետը։ Սա գերխնդիր է մեզ համար։ Յուրաքանչյուր լումայի շարժ դի բոլորս իմանանք, ինչ ուղղությունով ասեմ, քննարկելուց հետո պետք է ասեմ, արդյոք դա նպատակային է, արդյոք չգիտեմ ինչ է, կա առաջարկություն ֆինանսական ծախսի, պետք է հիմնավորենք։ Այժմ տուրիզմի զարգացման ծրագրում ընդգրկված 7 համայնքների թիվը հետագայում կարող է ավելանալ, ասում է Մարսպետը։ Առաջիկայում Ալավերդի քաղաքում կբացվի տուրիզմի գրասենյակ, որի վերանորոգման աշխատանքները շուտով կսկսվեն։ Տուրիզմի գրասենյակի ղեկավարը կլինի Քրիստինե Երիցյանը, ով վերջերս է վերադարձել Ֆրանսիայից և անցել է վերապատրաստման փուլ։ Նմանատիպ գրասենյակ գործում է նաև Ֆրանսիայում և Քրիստինեն ծանոթացել է նաև տուրիզմի կենտրոնի աշխատանքներին։ Գործունեությանն եմ ծանոթացել, ինչպես են կառավարում ֆինանսական հաշվետվություններ, ինչ կարգի պայմանագրեր են կնքում, և կարող եմ ասել, որ այդ գրասենյակը տարածաշրջանում բացառիկ էր այն առումով, որ միայն այդ գրասենյակը, որ 50% անցել էր ինքնաֆինանսավորման։ Առաջիկայում հանդիպումներ կկազմակերպվեն նաև Երևանյան տուրիստական գործակալությունների հետ։ Զբոսաշրջիկներին Թումանյանի տարածաշրջանում կառաջարկվի բազմազան ու հետաքրքիր հանգստի հինգօրյա փաթեթ։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Տարածքային կառավարման նախարարությունն այս տարի սկսում է տարածքային կառավարման բարեփոխումների ծրագիր, որը նախատեսում է սկսել նաև համայնքների խոշորացման պիլոտային ծրագիր։ Քննարկվել է 2 տարբերակ՝ ծրագրային և վարչական։ Առաջինի դեպքում այն ենթադրում է համայնքների խոշորացում համագործակցության որևէ շրջանակներում, ասենք համատեղ ճանապարհների սպասարկում, մանկապարտեզի կամ մշակույթի տան օգտագործում և այլն։ Վարչականի դեպքում նախատեսվում է 1-ից ավելի համայնքների համար 1 համայնքապետարանի առկայություն։ Այս կերպ խոշորացումը կատարվելու է ըստ համայնքների միջև հեռավորության, բնակիչների թվի և համատեղելիության։ Թե որ համայնքները կմիավորվեն մեր մարզում, հստակ չէ։ Առայժմ պիլոտային ծրագիրն իրականացվելու է Թումանյանի և Տաշիրի տարածաշրջաններում։ Տարածքային կառավարման նախարարության ջերմուկում կազմակերպած գյուղական համայնքների ֆորումի ժամանակ նախարարը խոստացել է, որ իրենք անելու են ամեն ինչ, որպեսզի համայնքների խոշորացման ծրագիրն ինքնանպատակ չլինի։ Հանդիպմանը ներկա է եղել նաև Լոռու Մարսպետ Արթուր Նալբանդյանը։ Մարսպետի խոսքով հաշվի են առնվում բոլոր հնարավոր խնդիրները, թե մարսկենտրոնից ինչ հեռավորության վրա է գտնվում տվյալ համայնքը, որքան բնակչություն ունի, մանկապարտեզն ու դպրոցն ինչ վիճակում է, հաճախող երեխաների թիվը եւ այլն։ Որպես պիլոտային նախնական ծրագիր 2 տարածքում է հարցը քննարկվում, դա Թումանյանի մոտկորի հատվածն է եւ Տաշիրի տարածաշրջանի Սահչապետ համայնքը եւ շրջակա գյուղերով։ Սրանք որպես պիլոտային ծրագրեր առայժմ քննարկման փուլում են և մասնագիտական հաշվարկներ են կատարվում, կոնկրետ թե ինչ ֆինանսական տնտեսումներ կառաջանան և այդ ֆինանսական տնտեսումները ինչ ուղություններով կծախսվի։ Համայնքների խոշորացման ծրագրով առաջին հերթին պետք է լուծվի փոքրաթիվ 30-ից 50 բնակիչ ունեցող համայնքներին տրվող դոտացիաների հարցը։ Համայնքները պետությունից այսօր դոտացիա են ստանում աշխատակազմերի պահպանման և այլ համայնքային ծախսեր հոգալու համար։ Թեպետ դժվար է ասել, որ տրվող դոտացիաների նման չափերով հնարավոր է գյուղում ինչ-որ բան անել, համանքային ծախսեր իրականացնել, բացի նվազագույն աշխատավարձեր վճարելուց։ Դոտացիաները տրվում են համայնքների բնակչության թվին համապատասխան, հենց այս պատճառով էլ 30-ից 50 ծուխ ունեցող համայնքները չնչին դոտացիաներ են ստանում։ Ընդհանուր դոտացիան պետությունը կտա ավելի մեծ գումար, ընդհանուր սեփական եկամուտները կհավաքվեն մեկ տեղ, և այդ փոքր համայնքը, որը միջայտ չէր կարողանում իր այդ չնչին գումարներով որևէ ծրագիր իրականացնել իր համայնքում,
Այդ մեծ գումարներից արդեն կարող են տվյալ փոքր համայնքի համար կատարել կապիտալ շինարարություն ինչ-որ ծրագրերի մեջ։ Համայնքներում ծրագրի հետ կապված քննարկումներ դեռ չեն ծավալվել։ Արթուր Նալբանդյանը նախատեսում է հաջորդ փուլում քննարկումները տեղափոխել համայնքներ, տեղեկանալու նաև տեղի բնակչության կարծիքը։ Մարսպետը վստահեցնում է, որ համայնքների խոշորացումը տեղի կունենա այն ժամանակ, երբ տվյալ համայնքում կանցկացվի հանրաքվե, որի արդյունքում էլ պարզ կդառնա համաձայն է արդյոք համայնքը միավորման, թե ոչ։ Համայնքի բնակիչը ինքը պետք է որոշի, արդյոք համաձայն է, որ համայնքի խոշորացում տեղի ունենա։ Ուղղակի պետք է ասեմ իլուր բոլորին, որ համայնքի խոշորացումը ինքնանպատակ չի կատարվում, այն արվում է զուտ տվյալ համայնքի բնակչի կյանքը բարելավելու համար, այն արվում է կոնկրետ անձի համար, այսինքն տվյալ բնակչի համար։ Լոռու մարզն ունի 113 համայնք, այս առումով խոշորացումն այդքան էլ հեշտ չի լինելու, ասում է Արթուր Նալբանդյանը։ Այն համայնքները, որոնք կընդգրկվեն խոշորացման ծրագրի մեջ արդեն, կունենան մեկ համայնքի ղեկավար, որին կընտրեն համայնքի բնակիչները։ Տեղական ինքնակառավարման մարմիններ չունեցող համայնքներում, սակայն, կնշանակվեն լիազոր ներկայացուցիչներ։ Ի դեպ, նման կարգ գործում է Հարևան Վրաստանի Հանրապետությունում։ Հասկանալի է, որ այդտեղ աշխատատեղի խնդիրները ընդամենը դա կարող է այդ խմբերի մեջ առաջացնել 20-ից 30 աշխատողի հարց։ Համայնքների խոշորացումն անշուշտ բխում է երկրի շահերից, քանի որ նշված քանակով ծխեր ունեցող համայնքներում հաճախ անհնար է լինում տեղական ինքնակառավարման մարմիններ ձևավորել, քանի որ չեն գտնվում գյուղապետ դառնալ ցանկացողներ, ավականու անդամներ։ Նման դեպքեր արձանագրվել են Ահնիձորում, Արթվիում եւ այլն։ Բազում են դեպքեր, որ ավականու անդամների անհրաժեշտ թիվը լրացնելու եւ հետագայում համայնքապետարանի բնականոն գործունեությունը կազմակերպելու համար գյուղապետն ինքն է վճարում գրավի անհրաժեշտ գումարը եւ ավականու թեկնածուների փոխարեն փաստաթղթեր է ներկայացնում ընտրական հանձնաժողովներ։ Մյուս կողմից էլ այնուամենայնիվ նման տեղական մարմիններում 3-4 հոգի աշխատավարձ են ստանում, որը սոցիալական պակաս կարևոր գործոն չէ, թեպետ այս կերպ ստացվում է, որ տեղական ինքնակառավարման նպատակն այդ գյուղում 3-4 մարդու աշխատավարձ վճարելն է։ Հստակ չէ նաև, թե համայնքների խոշորացման դեպքում ինչպես են ընտրվելու այն ծրագրերը, որ իրականացվելու են համայնքներում։ Չկա արդյոք վտանգ, որ իրականացվող աշխատանքները հիմնականում կկատարվեն անվանադիր համայնքներում, ինչպես եղել է խորհրդային տարիներին։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Եթերում Մարսպետարանի ժամն է։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում անցնող տարում աշխատանքի պակաս չի զգացվել։ Լոռու մարզում ներկայացված նախարարության 2013-ի կատարած աշխատանքների արդյունքներով տարին եղել է միջադեպերով 60, սակայն ճիշտ պլանավորված աշխատանքի արդյունքում փրկարարական վարչության աշխատակազմը կարողացել է նվազեցնել զոհերի թիվը։ 2013 թվականի ընթացքում Լոռու մարզային փրկարարական վարչության կողմից սպասարկվել են արտակարգ իրավիճակների դեպքերի պատահարների առաջացման վերաբերյալ 502 ահազանգ, որոնցից 265-ը տեխնասին, 52-ը տարերային, 185-ը սոցիալ-կենցաղային և այլ բնույթի դեպքեր։ Արտակարգ դեպքերի և պատահարների հետևանքով զոհվել են 43, վիրավորվել 277 մարդ, նյութական վնասի չափն էլ կազմել է 261,570,545 դրամ։ Հաշվետվության ընթացքում մեկնաբանվել է համակարգի ենթակառույցների միամյա աշխատանքը, խոսվել անգամ թերացումներից և աշխատանքը խոչընդոտող խնդիրներից։ Այսպես օրինակ, մեքենաների անսարքություն, բնակիչներին մշտապես հուզող վերելակային խնդիրներ, գյուղատնտեսությանը սպառնացող մթնոլորտային տեղումներ։ Այս տարի ըստ ռադիոլոկացիոն հակակարգտային կենտրոնի պետ Խաչի Գալստյանի հաշվետվության հայտնաբերվել են մթնոլորտային տեղումներով 650 ամպեր, աշխատանքներ կատարվել են 33-ի վերացման համար։ Նվազել է նաև հրդեհների թիվը հասնելով 213-ի, բնակիչներն էլ իրենց հերթին են խոչընդոտում աշխատանքի նահազանգերից 8-ը կեղծ է եղել։ Մեկ լուր սոցիալական ոլորտից 2013 թվականի դեկտեմբերի վերջին, այսինքն նախատոնական օրերին դիակոնիա կազմակերպության կողմից, որի հետ ակտիվ համագործակցում են Լոռու մարզպետարանը, Ալավերդի քաղաքի 50 անապահով ընտանիքների հատկացվեց ծնունդ։ Դիակոնիա հայ-սվեյցարական կազմակերպության կողմից այս շաբաթ ևս նույն աջակցությունը ստացան Ալավերդի համայնքի բնակիչները, սակայն այս անգամ շահառու սոցիալապես անապահով ընտանիքների թիվը ավելին էր։ Մեկ օրվա ընթացքում սննդով լի արկղեր ստացան թվով 208 ալավերդցիներ։ Ծրագրում ընդգրկված ընտանիքները նշում են, որ նման աջակցության կարիք միշտ էլ կա։ Ես իմ տատիկիս համար եմ տանում, 78 տարեկանը։ Իրան կանգողնային հիվանդ են, մեծ են տարիքով, թոշակնպաստը իրան հերիքում է, որ սենց օգնություններ էլ անունեն, իրանց հերիքում է։ Ընդհանուր քաշը 10.5 կիլոգրամ է, ստանում են խոցելի խավեր, առանձնապես խոցելի խավերը, չկա հատուկ դրույթներ, որ այդ դրույթին պետք է համապատասխանի, խոցելի խավեր։ Դիակոնիա կազմակերպությունն ուրեմն համագործակցությունն սկսել է Լոռու մարզպետարանի հետ,
Vorbește tu marspeta, nici știi varcuna vei tășcă tânki ceto. Artenis cel nașcă tânkner cătăl, hamain cătăl. Musacut hai nandre darț. Lorum marspet nanciat sapat în tunele Hayastani pararvesti gortici nerumiuțean nahaga. Harapetuțean vasta ca vor artist care înghevorcianin. Yerevani Khachatura Bovyani anvan petakan mankavarsakan instituti pararvesti ambioni varich. Zogvrtakan artist Suren Ghiandjumianin yev nuin ambioni dasakhoz Gagi Karapetyanin. Լոռու մարզայցելության նպատակն է եղել պարարվեստի գործիչների միության Լոռու մարզային բաժանմունք ստեղծելը։ Հյուրերը մարզի ղեկավարին են ներկայացրել համապատասխան առաջարկությունը, որը նա հավանության է արժանացրել և խոստացել անհրաժեշտության դեպքում նաև աջակցել։ Մարզի ղեկավարի հետ հանդիպելուց հետո հյուրերը Հայաստանի գրողների միության Լոռու մարզային բաժանմունքում հանդիպել են Լոռեցի Շագր Կիրանցանց հետ և ներկայացրել պարարվեստի միության մասնաճյուղ հիմնելու համապատասխան առաջարկությունը։ Տեղի ունեցել ընտրություն, բաց քվեարկության բաժանմունքի նախագահ է ընտրվել Բանաձորի քաղաքապետարանի հորովել Երկի Պարի համույթի պարուսուից Արայիկ Գևորքյանը։ Բաց քվեարկությամբ ընտրվել է նաև բաժանմունքի խորհրդի կազմը, որի անդամների շարքում են ինչպես բանաձորցիներ, այնպես էլ մարզի այլ համայնքների ներկայացուցիչներ։ Աշխատանքները համակարգվում են մայրաքաղաքում, մենք ունենում ենք գեղարվեստական խորհուրդ, կից մարզային մասնաճյուղի, այն խնդիրները, որոնք քննարկվում է տվյալ դեպքում միության մասնաճյուղում, մասնավորապես բարձացվում է միության գեղարվեստական խորհրդի կողմից, մայրաքաղաքում այդ խնդիրները քննարկվում և լուծում են ստանալու։ Թեղուտի մշակույթի տանն անցած շաբաթ տեղի ունեցավ հանդիպում Թեղուտի Պղինձ մոլիբդենային հանքավայրի շահագործման ծրագրի շահառուների հետ։ Պարբերաբար անցկացվող նման միջոցառումների ընթացքում Թեղուտ և Սնող համայնքների, հասարակական կազմակերպությունների և լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ քննարկվում են ծրագրի իրականացման ընթացքը, բնապահպանական ու սոցիալական ուղղությամբ տարվող աշխատանքները։ Կատարված շինարական ու մոնտաժային աշխատանքների մասին շահառուներին տեղեկատվություն հաղորդեց Թեղուտ ընկերության գլխավոր տնօրենի տեղակալ Ռուբեն Պապոյանը։ Նա հայտնեց, որ 2013 թվականի վերջին օրվա դրությամբ ծրագրի շրջանակներում կատարվել է ավելի քան 280 միլիոն ամերիկյան դոլարի ֆինանսական ծավալով ներդրում, որի մեծ մասը վարկային միջոցների հաշվին։ Հուսով ենք, որ մինչև մայիս ամիս այն ավարտում տեսք ունենա և փորձենք արդեն արտադրանքի հետ կապված սահմանների թողարկման աշխատանքները սկսել։ Հանդիպմանը ներկա է Կոլուր հասարակական կազմակերպության նախագահ Ինգա Զարաֆյանին հետաքրքրում էր, թե ինչպես է լուծվել Շնող և Թեղուտ համայնքների խմելու և ոռոգման ջրամատակարարման խնդիրը։ Ռուբեն Պապոյանը նշեց, որ ընկերության միջոցներով մինչ Թեղուտ գյուղի մատույցները ջրատար գիծ է կառուցվել ընկերության կարիքների համար, որի շնորհիվ զգալիորեն նվազել են Թեղուտ գյուղի ջրամատակարարման հարցը լուծելու համար պահանջվող ծախսերը։ Այս արդիվ Թեղուտի գյուղապետը նշեց, որ խնդրի մնացած մասը լուծելու համար առաջիկայում այդ ուղղությամբ նաև միջազգային ծրագրով ստացված միջոցներ են ուղղվելու։ Ինգա Զարաֆյանին հետաքրքրում էր նաև այն հարցը, թե արդյոք ընկերությունը հայտարարված 357 հեկտար անտառի փոխարեն 1400 հեկտար անտառային տարածքներ բնակչության մաս սահմանափակելով չի խախտում նախկինում տրված իր խոստումը։ Սա նշանակում է, որ դուք սեփականաշնորում եք կամ գոնե ժամանակավոր ձևով ամբողջ անտարի տարածքը, որը պետք է հասանելի լինի բոլորի համար։ Օգտագործում ենք մեր ծրագրի իրականացման համար բուն անհրաժեշտ տարածքը, թվերը հիմա ճշգրիտ չասեմ, մոտ 800 հեկտար է, և մնացած տարածքը սանիտարական գոտի ձեր մնացած բոլորի պաշտպանության համար է դա նախատեսված։ Ընկերության բնապահպանության հարցերով պատասխանատու ներկայացրեց շրջակա միջավայրի պահպանության և աշխատանքի անվտանգության ապահովման ուղղությամբ աշխատանքները։ Նա նշեց, որ հանքավայրի տարածքում ջրային ռեսուրսներն ախտոտումից զերծ պահելու համար բոլոր մշտական հոսքերի և ճանապարհների հատման վայրերում կառուցվել են կամուրջներ, որպեսզի բացառվի մեքենաների անցուդարձը ջրային ուղիներով։ Թեղուտի բնակիչներից մեկը հարցուղեց այն մասին, թե ինչպես պետք է լուծվի փոշու և առաջիկայում սպասվող աղմուկի հարցը։ Այդ աղմուկը հասանելի է լինելու և ինչքանով է դա ազդելու ես։ Մինչ օրս աղմուկի մակարդակը գտնվում է թույլատրելի 45 դեցիբելի սահմաններում, չի գերազանցում 45 դեցիբելը, բնակավայրերի համար նախատեսված թույլատրելի չափն է աղմուկի, սակայն կրկին անգամ դա շարունակական process է և ցանկացած շեղման դեպքում կձեռնարկվեն համապատասխան միջոցառումներ։ Օրակարգի հաջորդ կետի շրջանակներում ընկերության մամուլի խոսնակը ներկայացրեց շահառուների ներգրավման և կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ուղություններով աշխատանքները։ Ընկերության տարածքում պատմամշակութային հուշարձանների պահպանության ծրագրի շրջանակներում աշխատանքների մասին շահառուների հարցերին պատասխանեց Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի ազգագրության և հնագիտության ինստիտուտի հնագիտության բաժնի վարիչ Թեղուտում ուսումնասիրությունների իրականացրած արշավախմբի ղեկավար Սուրեն Հոբոսյանը։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Վաղը Հայոց բանակի օրն է, մարզի համայնքներում բանակին նվիրված միջոցառումները մեկնարկել են մեկ շաբաթ առաջ։
Այս բանակի կազմավորման 22-ամյակին նվիրված միջոցառում էր նախաձեռնել Վանաձորի գրադարանների կենտրոնացված համակարգը։ Այն անցկացվեց Մկրտիչ Սարգսյանի անվան թիվ 3 գրադարանում։ Գրական գեղարվեստական կոմպոզիցիայի միջոցով կազմակերպիչները փորձել էին բանտարկել Այս բանակի կայացման ողջ ընթացքը։ Գրադարանների կենտրոնացված համակարգի տնօրեն Խորեն Գասպարյան իր աշխատակազմի հետ տոնական օրվան նվիրված փոքրիկ հանդիպում էր նախաձեռնել, որի ընթացքում ցուցադրվեց Սվետլանա Պասկալևայի ֆիլմը, նվիրված Ղարաբաղին, Այս բանակին և նրա կազմավորմանը։ Երեկոյի ընթացքում հնչեցին հայրենասիրական բանաստեղծություն և երկեր։ Մեր նպատակը մեր խոնարհումը և հարգանքը բերելն է մեր բանակին, մեր խոնարհումը բերելն է մեր այն զոհերին, ովքեր հայրենիքի պաշտպանության համար ընկան։ Վանաձորի Ստեփան Աղաջանյանի անվան նկարչական դպրոցում բացվեց ցուցահանդես նվիրված Հայոց բանակի կազմավորման 22-ամյակին և զոհված հերոս կրտսեր սերժանտ Արմեն Հովանիսյանի հիշատակին։ Ցուցահանդեսին ներկայացված էր 65 աշխատանք դպրոցի բոլոր աշակերտների կողմից։ Հատուկ հանձնան ժողովի կողմից 15 պատանի նկարիչների աշխատանք ընտրվեց, որոնք կպարգևատրվեն Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի կողմից։ Նկարչական դպրոցի տնօրենի խոսքերով բոլոր աշխատանքներն էլ իսկապես լավն էին և երեխաներն էլ դրանք ներկայացրել էին յուրովի։ Նկարներին նայելով կարող ես պատկերացնել մեր այսօրվա բանակը։ Հենց այս թեմատիկ ցուցահանդեսների միջոցով էլ կարողանանք բարձրացնել տղաների հայրենասիրական ոգին, իր խոսքը եզրափակեց տնօրեն Արսեն Ռաֆայելյանը։ Նկարչական դպրոցը մեզ հանձնարարեց նկարել բանակի թեմայով նկար, և ես նկարեցի այն նկարը, որտեղ ես եղել եմ։ Ես եղել եմ Զրամասում։ Շատ կարևոր է երեխաների բարոյահոգեբանական դասերակցության համար, հատկապես ռազմահայրենասիրական, քանի որ մենք կարիք ունենք լավ զինվորի, հայրենանվեր նվեր զինվորի, որը վաղը պետք է պաշտպանի մեր հայկական սահմանները։ Վանաձորի Ստեփան Զորյանի անվան տուն թանգարանում տարածվել էր հայրենասիրական ոգին։ Թանգարանի տնօրեն Լենա Անթարանյանը բանակի կայացմանը նվիրված փոքրիկ ցերեկույթ էր կազմակերպել։ Ներկաները նախ 1 րոպե լռության փարգեցին հայրենիքի սահմանը պաշտպանելու համար իր կյանքը զոհաբերած կրտսեր սերժանտ Արմեն Հովանեսյանի պանցալի հիշատակը։ Ապա հնչեցին հայրենասիրական բանաստեղծություններ։ Մասնակիցները վերհիշեցին մեր պատմության ընթացքում հայրենիքի պաշտպանության գործում զոհված ազատամարտիկներին և հորդորեցին հարգ եղած դեպքում կրկնել նրանց սխրանքները։ Ներկային գրողներ դպրոցականներ։ Ռազմիկ Մադարյանի ուղեկցությամբ թանգարան էին այցելել ԵԿՄ Վանաձորի տարածքային բաժանմունքի երիտասարդ երկրապահները, ովքեր հայրենասիրական իրենց բանաստեղծություններով և երգերով տոնական տրամադրություն հաղորդեցին ներկաներին։ Մեր նահատակ ընկերների իղզն ու փափագը, նրանց երազանքը և պատգամը նա է եղել, որ այսօրվա սերունդը ինքն էլ իր հերթին զոհաբերվի ոչ թե մարմնով գնան բոլորը մտնեն կրակի փուռը, ոչ, զոհաբերվեն իրենց աշխատանքով, գիտության ասպարեզում, արվեստում և երկիրը զարգացնելով, բարգավաճելով հասցնեն այն իրականությանը, որ մենք դառնանք հզոր և անպարտելի։ Նրանք են եկող սերունդը, նրանք են երկրի ապագա պաշտպանները և իհարկե նրանց ոգին պետք է բարձր լինի։ Անցնող շաբաթ Ալավերտու մշակույթի կենտրոնում տեղի ունեցավ համակարգային միջոցառում՝ նվիրված Հայոց բանակի կազմավորման 22-ամյակին։ Շնորհավորական խոսքով հանդես եկան քաղաքապետ Արտավ Աստվարոսյանը, զինվորական կոմիսար Արմեն Ալեքսանյանը, հատուկ գնդի Ալավերտի վետերանները։ Բանակի կազմավորման 22-ամյակի և զորակոչային աշխատանքները բարձր մակարդակով կազմակերպելու համար քաղաքապետարանի կողմից պարգևատրվեց Թումանյանի զինկոմիսարիատի աշխատակից Կարեն Կիրակոսյանը։ Մատաղ Սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակության գործում ունեցած ավանդի համար պարգևատրվեց ռազմագիտության ուսուցիչ Գեղան Մելքոնյանը։ Հայոց բանակի կայացման գործում ունեցած ավանդի համար պարգևատրվեցին նաև Ալավերտու հատուկ գնդի և երկրապահ կամավորականների միության անդամներ։ Միջոցառման ընթացքում ելույթներ ունեցան քաղաքի պարային խմբերի սաները։ Շնորհավորելով տոնի կապակցությամբ մեր ժողովրդին ցանկանում եմ խաղաղություն, իսկ մարտական դիրքերում գտնվող ծառայություն իրականացնող զինվորներին անվտանգ ծառայություն և բարի վերադարձ հայրենի օջախներ։ Հայոց բանակի նվիրված տոնակատարություններ տեղի են ունեցել մարզի 10 համայնքներում, որոնք դեռևս շարունակվում են։ Շնորհավորում ենք բոլորիս ու բոլորին Հայոց Պանցալի ու Հաղթական բանակի կազմավորման 22-ամյակի արդիվ։ Շնորհավորում հատկապես Հայոց սահմաններ անառիկ պահող զինվորներին ու հրամանատարներին, կամք ու կորով ձեզ սիրելի եղբայրներ ու խաղաղ երկինք։ Այսքանն ենք նախատեսել այս թողարկման համար, եթերում Մարզպետանի ժամհաղորդումներ, ցտեսություն։